Ինձ ծաղիկներ բեր այս գիշեր, մարտի 8-ը, բեր ցողակատ գարուններից, քո կարոտի հևքը գրկած, բեր որպես լույս միասուպի, արի, որպես ցնոր քոքու, երազ դարձիր մի գիշերի, փարվիր որպես հեքիաթ մութի, և վայելիր կարոտներս, և ծաղիկը թող որ մնա որպես նվեր մարտի 8-ի. Գարունի հետ եկար, շուրջս լցրիր ծաղկով, բույրեր բերիր անանց քո հոգեթով տեսքով, սիրտս կարոտ տեսքիդ սպասեցի այսքան, արդյոք դու ես, թե գարունն է մենակ, եկել ու չես հասնում, փարվիր հոգուս անձայն, ես ուզում եմ այսօր քեզ իմ կողքին զգալ, լսել շշունջը տակ, հպվել գարուններին քո մեջ գարուն գրկած, գրկել ծաղիկ տեսքդ զգալ շուշան հովտում, հալվել շրթունքներիդ բոսորի մեջ գինոս, ըմպեմ բույրդ մանուշակով թաղծոտ, որ գարունս մնա քարապներին քարոտ, սիրտս հրչի ափեր խնդությունից այսօր, որ գարունը թունցեմ մարտի 8-ին կարոտ. Սահում է մատներիդ մեղեդին, խազում ես լազուրներն անձիր, վրցնիդ հետ երկում է կապույտը, դե խազիր կարոտ եմ գույներիդ, մոմեղեն գույներից ծովում հալվում է լուսնի ոսկին, դե ոծիր, մարդի ուտ կգա, անձրևիս մեղեդին ներկիր, ասուպներ լսրու ափերիս, ամպերից անանուն հեքիաթ, նկարիր գույնը են աստղի, իմ հոգու նկարիչ, ո քույր։ Դու ինձ օտար, ինձ հարազատ անմեկնելի երանություն, ինձ խենթ թված կգվանքը քո, խենթ էին հոգուտ շշուկները, ինձ նվիրած խենթ գույներիդ ոլորանում, բույրեր նոտար ինձ գրկեցին լազուրներում, երջանկությունն անքան խորթ էր քո ձեռքերում, որ դողում էի քեզ հպվելիս, վախենում էի, որ կորցնեմ ուրախության արցունքներն իմ, բայց ես փախա քո ձեռքերից, քո մատների հևքը հիմա դեռ կրծքիս տակ տրոփում է, ես չեմ դառնա նորից քո մոտ, որ դու մնաս իմ հեքիաթում։ Դե դուրդ բաց, ով քրմուհի, ըմպիր այս մեղեդին ծողված գգվանքներիս, ծաղիկներս գրկիր պոկված հեքիաթներից, ու խոնարվիր գարունների ակնթարթին վսեմ, անիացիր երկում մի խենթ հարբեցողի։